Խարդավանքներին հիմա չեմ ուզում տրվեմ, ըստ էության ԲԴԽ-ը իրավաբան անդամի հետ կապված, թեկնածու լինելու հետ կապված հարցեր կա տվեք։ Ձգտումը, որովհետև մի պահ խոսում էին, որ դուք սահմանադրական դատարանի նախագահի ինձ ամեն ինչ նշանակել էին, սահմանադրական դատարան, դատախազ, նույնիսկ մարս պետ, էլ չգիտեմ ինչի պետ։ Ձեր սրտով բան էր։ Իմ սրտով լրիվ ուրիշ բան էր։ Բայց օրինակ Նիկոլ Փաշինյանը ասում էր երազում է գլխավոր դատախազ դառնալ։ Նիկոլ Փաշինյանը ասել։ Չգիտեմ, ես գիտեմ, որ Նիկոլ Փաշինյանը դեռևս անազատության մեջ մի հոդված է գրել եւ հրապարակվել է այդ հոդվածը հայկական ժառանգ թերթում, որտեղ ինքը հայտարարում էր, որ ինքը գտել է հանրապետության գլխավոր դատախազի Տեխնատուին, հանձինս Գագիկ Ջանգիրյանի, այդի գիտեմ, ուրիշը չեմ։ Իմ որոշումը ես տվել եմ համաձայնությունը ԲԴԽ-ի իրավաբան անդամ առաջադրվելու, իմ որոշումը դա է։ Պարոն Ջանգիրյան, հանդերձ բարձրագույն դատական խորհրդի գործող նախագահը հայտարարում է, որ տարիքային սահմանափակում կա, տարիքային շեմ կա, որից հետո բարձրագույն դատական խորհրդի անդամ խորհրդանը չի կարողանա։ Շատ լավ, նա դատական օրենսգրքին է հղում անում եւ սահմանադրությանը, որտեղ դատավորների աշխատանքային տարիքը 65-ն է։ Այո, 66-ն է շուտով դրանում։ Դուք այս հարցին ինչպես կարձագանքի։ Պարզ ու հասարակ, այս նույն օրենսգրքով նախկին սահմանադրական դատարանի նախագահը 70 տարին լրանալուց հետո ընտրվել է ԲԴԽ-ի նախագահ։ Նա հայտարարում է, որ միրոպե։ Ես էլ ասում եմ, որ ցավոք սրտի ուրեմն լավ չեն ուսումնասիրել դատական օրենսգիրքը, նայեն հատկապես 86-րդ հոդվածը, որը վերաբերում է լիազորությունների դադարման եւ դադարեցման հիմքերին։ Դուք էլ ընթերցեք 186 հոդվացի այդ դատարման եւ դատարեցման հիմքերը, դուք այնտեղ կտեսնեք, որ դատավորների համար տարիքային սահմանափակումը այդ հոդվացում նախատեսվում է, բացի 112 հոդվացի սահմանափակումները, որը թվարկվում է, իսկ իրավաբան գիտնականների համար տարիքային առավելագույն սահման նախատեսված չէ։ Հետևաբար, ասենք, եթե մեկը ընտրվում է 62 տարեկանում, չէ՞, ըստ այդ հայտարարության տրամաբանության 65-ում այդ դադարեցման ավտոմատ դադարման կներեք, դադարման հիմքը պետք է 186 հոդվածը նախատեսած լիներ, իսկ այդպիսի բան չկա։ Հետևաբար օրենքը մեկնաբանում են ոչ թե որևէ հոդված ընթերցելով, դու գիտեք, հատկապես դա բնորոշ է ճշգրիտ մասնագիտության այսպես տիրապետողներին, մաթեմատիկա, ֆիզիկա, երբ որ մի օրենքի մի դրույք կարդում են, ասում են, ահա, էսի էսպես է։ Օրենքը իր ամբողջ հոդվածների մեկնաբանության մեջ պետք է մեկնաբանել, եւ ես հատուկ այդ խնդիրը ուսումնասիրել եմ։ Այո, ես հատուկ տարի նույն սահմանադրությամբ է կարմիրթելով անցնում եւ դատական օրենսգրքով, ուրեմն չկա այդպիսի բան 65 տարին իրավաբան գիտնականի համար ոչ սահմանադրության, ոչ դատական օրենսգրքով նախատեսված չէ։ Ես, դուք իրավաբանի ընտանիքից եք, վստահ եմ, հաստատ 186 հոդվածը իմ հարցազրույցից հետո կբացեք եւ կընթերցեք։ Պարոն Ջանգիրյան, իրականները քեր իշխանության անդամ եք դառնում։ Որևէ իշխանության անդամ չեմ դառնում։ Ամենայն դեպքում մի իշխանության առաջարկող եք դառնում։ Դեխեք, հանգիստ, իմ ձայնը շատ լավ է։